Մազանով կցանկանամ հենց վերջին, այսպես ասած, իրադարձությանն անդրադառնալ, Նիկոլ Փաշինյանը այսօր ելույթ ունեցավ Եվրոպական հերթական հարթակում, այդ ելույթը մնացած ելույթներից չէր տարբերվում, իհարկե, այդուհանդերձ հիմնական գիծը մեղադրանքները դաշնակիցների ուղղությամբ և հումանիտար խնդիրները Լեռնային Ղարաբաղի հայերի, դրանց վրա շեշտադրումներն էր առանձնացնում, սա ինչ ելույթ էր, սա արդյոք պետության ղեկավարի ելույթ է։ Սա ցինիզմի բացահայտ դրսևորում էր, ես կարծում եմ, որ մենք այս զարմանալու տեղ չունենք, բայց կապիտուլյանտը ամեն ելույթով, ամեն մի նորի գործունեությամբ ավելի ցինիկաբար է հանդես գալիս և ցինիզմի նորանոր դագատներ է նվաճում։ Ինչ է նշանակում կանգնել և մեղադրել ուրիշներին միայնակ թողնելու մեջ։ Սա ասում է մարդ, որը Արցախը միայնակ է թողել։ Նիկոլ Փաշինյանը բողոքում է դաշնակիցներին, որ իրան մենակ են թողել։ Հասկանում եք, ալամաշխարը իրավունք ունի դաշնակիցներից, միջազգային հարությունից բողոքելու, բայց ոչ Նիկոլ Փաշինյանը։ Սա ասում է մարդ, որը սեպտեմբերի 19-ին պատերազմի օրը ուղիղ եթեր է մտել, ոսկե Նիկոլի մասին է, ու հայտարել է, որ չնայած ընդեղ հայերին թուրքերը կոտորում են ուղիղ ռեժիմով, բայց ինքը չի խառնվելու։ Հետագայում մեկ օր անց, երբ որ պատերազմն ավարտվել է, զինադադար է կնքվել, Նիկոլ Փաշինյանը մի հատ էլ մտել այլ ուղիղ եթեր, ասել է այնտեղ այդիկ զետում չկա, քաղաքացիական բնակչությանը բան չի, ուղիղ սպառնալիք չկա, ու դա մեջ բերել է ու Արար Միրզվանի երեսին շպսել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում, Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովը, ու այսօր Նիկոլ Փաշինյանը, որը 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում, այնուհետև Բրյուսելում Ռեյկյավիկում ճանաչել է Արցախն Ադրբեջանի մաս, մարդ, որը Գրանադայում հոկտեմբերի 5-ին առանց Ալիևի էլի Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, արդեն ստորագրեց, մարդ, որ սեպտեմբերի 19-ին Արցախի նկատմամբ ադրբեջանական լայնամասշտաբ ագրեսիայի պահին ուղիղ եթերում ասում է, ես չեմ օգնելու, ու դրանից մի օր հետո էլ կանգնում ասում է, չեմ ներկաշվելու։ Հիմա ո՞նց է քրեական, ո՞նց է, որ քրեական գործեր են հարուցում, օրինակ Սամվել Բաբայանի հայտարարությունների հիման վրա նախկին նախագահների հետ կապված և նաև բարձրաստիճան զինվորական պաշտոնյաների, այս դեպքում եթե օգնություն չէր կարող ուղարկել, քրեական գործերը ինչ են հարուցում։ Հանի ջան, ես ոչինչ չեմ զարմանում, Նիկոլ Փաշինյանը իզ մեր չունեցող նեոբոլշևիկ է, իր հոգևոր հայրերը բոլշևիկները, երբ որ 21 թվականին եկան իշխանության, սկսեցին դատել Սարդարապատի հերոսներին, Դանիել Բեկ-Փիրումյանին, Պողոս Բեկ-Փիրումյանին, Մովսես Սիլիկյանին, Թովմաս Նազարբեկյանին, Նիկոլն էր իր բոլշևիկ քաղաքական հայրերի նմանությամբ Արցախի հերոսներին է դատում։ Ընդեղել են եղել դավաճաններ, հաճախորդներ, որոնք հետո ստացին հաճախորդ ու դավաճանություն դառնալ բոլշևիկ հաճախորդներ, բոլշևիկների հաճախորդները, ըստեղել եղան, ըստեղել ցավում են, որ մարդ, որը ժամանակին եղել է կոմանդուիշին, մարդ, որը ասոցացվել է 90-ականների հաղթանակի հետ, ովքե Բաբայան Սամվելի մասին է, այսօր դարձել է, ինչ ասեմ, նավը առաջին լքողը, իսկ դուք գիտեք նավը առաջին նովա լքում, էլի խորտակող նավը, Բակո Սահակյանը, Արկածի Ղուկասյանը, Լյովան Մնացականյան, բայց առաջին հերթին իր նախագահները արժանապատիվ նավապետի նման խորտակվող նավը չլքեցի, ամենավերջինը մնացին իրանց տեղը, իսկ Սամվել Բաբայանը խորտակվող նավը առաջիններից լքեց։ Ես դատողությունը թողում եմ ձեզ։ Հիմա առաջարկությունները այդ մասով էլ նաև չպիտի քրեական գործ հարուցեն, որովհետև ինքը բանակցել է, հիմա ասում է Արայք Հարությունյանը տեղյակ է եղել, չի պարզաբանում, թե այդ միջնորդով է եղել, որ ուղիղ իր վրա է դուրս եկել Բաքվից։ Տեսեք, աբսուրդը և խայտառակություն, երբ պետության պայմաններում, գոյության պայմաններում, ինչ-որ մի հատ անձ գաղտնի բանակցում ադրբեջանցիների հետ։ Ասում է Արայք Հարությունյանը տեղյակ է եղել խորհրդարանը, Արայք Հարությունյանը օրենք չի, բայց հարցը թե ինչպես է բախվում իր դուրս, Արայք Հարությունյանը օրենք չի, պիտի լիազոր է, նույնիսկ Ռուբեն Ռուբինյանը, երբ որ գնաց Թուրքիայի հետ բանակցելու, Նիկոլ Նիրան լիազորեց թուղթ ու գրիչով,
Մենք չհամաձայնվեցինք, որ այդ մարդը պատի, բայց նույնիսկ Նիկոլ Փաշյանը, իսկ Նիկոլ Փաշյանը թուղթը գրիչ ուրա, պեչատը բարա ուրա, չկա։ Պարոն Շարմազան, ասում եք, նախագահները եւ նաեւ Լևոն Մնացականյանը չլքեցին նավը, բայց իշխանամերժ շրջանակները կոնկրետ հստակ ուղերձներ են հղում, օրինակ հանրայինի եթերից, եւ ասում են, որ դավաճանական այդ սցենարի մի մասն է նրանց գերեվարությունը, այսպես ասած, Բաքվում։ Զարա ջան, ինչի՞ց ես զարմանում։ 70 տարի բոլշևիկներն են Նժդեհին Դերոյին ու բան են Ռուբեն Տեմինասյանին ու Արամ Մանուկյանին են դավաճան համարել։ Սա է հասարակությունը դրան նման խոսքի անբարոյական գնահատականը միշտ են եղել։ 70 տարի Զանգեզուր ֆիլմ չէին նկարանում Նժդեհի դեմ։ 70 տարի Նժդեհին, Արամ Մանուկյանին այդ նույն հասարակության մեջ գերակշռող չի եղել, որ նրանք դավաճանեն, ավիզ դուրիջայանների պես դավաճաններն են բան։ Հիմա անցնելու է այդ բաները, ինչքանոց Մայրան գորան, ինչքան ասեն, Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմի ռեժիմի ճակատին դաչվածը Արցախ հանձնող հողատու կապիտուլյանտ, վերջ, պատմությունը այդպես է ալնելու, սրանք որ բոլորին մեղավոր են կանչում, ես այսօր եթերից մեկում ասել եմ, էլի, ծանուի բանա, որ երբ որ Հովանես Սմբատը արդ բանը Հայաստանը կտակես Բյուզանդիային, ֆրան մեղադրի, ասեն, ես ի՞նչ կապ ունեմ, Արտաշես առաջինն է, այլ կամ Գագիկ առաջինն է։ Հասկանալի է, որ ամեն ինչ Շահյանյանից կախված չէ, նաև նախկին մյուս նախագաներից, բայց Շահյանյանը այդ հրճակագիրը կարող էր եւ Տեսեք, շատ անիջան մի մարդյան։ Նշանակումով նաև հանրապետականները բավականին այսպես դրական էին համարում, նաև մտածում էին, որ կարող է ստեղության բեկում էլ լինել։ Հիմա այս պարագայում հրճակագիրը այն ու ամենայնիվ խնդիր է։ Տեսեք, տեսեք, նախ գանք առաջին, Արցախի Հանրապետությունն է լուծարելու հաստատուղթը անօրինական, սա ակնհայտ է։ Երկրորդ, խնդրում եմ չընդհատեք, ես կամ, երկրորդ, Ծանվել Շարամանյանի մասին, Ծանվել Շարամանյանը Արայիկ Հարությունյանի հրաժարականից հետո, հրաժարականից, ոչ թե հեռացումից, ինքն իրականքով հրաժարական տվել, ունեցավ քաղաքական կամք, ամենածանրագույն վիճակում, ամենախայտառակ վիճակում, փորձել իր վրա վերցնել պատասխանատվությունը։ Գիտակցում է այդ ամենը, ես Ծանվել Շարամանյան կյանքում է ժիվոյ տեսած չկամ, իհարկե գիտակցում է, ինչու գնացին հետ քայլի։ Տեսեք, մեր նպատակը եղել է, հայ ժողովրդի նպատակը, Արցախը չլինել Ադրբեջանի կազմում, այն ինչ Նիկոլ Փաշինյանն էր առաջարկում, դա Արցախը մտնել Ադրբեջանի կազմում, շատ հեշտ է այսօր կանել Երևանում եւ գնահատականներ տալ Արցախի ղեկավարությանը, ասել ինչի աստիճանել։ Ծանվել Շարամանյանի ճակատին, ինչպես իրավացիորեն նշել է Լևոն Զուրաբյանը, պատրճանակը ճակատին դրած, այդ մարդը եթե չստորագրեր, 100,000 մարդիկ ստեղ հիմա կգային, չէին գա։ Եթե 7 օրվա համար Ծանվել Շարամանյանն է մեղավոր, բայց 5.5 տարվա համար ով է մեղավոր, հասկանում եք, չի կար, ասիք այնպես չի, որ մինչև այդ 7 օրը Արցախում ամեն ինչ լավ է եղել, Արցախը հանձնվել է, իրանց փաստակներն ինչ են հետաքրքրում, իրանք իրոպե, Արցախը հանձնվել է այն օրը, երբ Նիկոլ Փաշինյանը դարձել է վարչապետ, Արցախը հանձնվել է այն օրը, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասկա, ես ոչ թե իմ Սերժ Սարգսյանի կետից եմ սկսում, այլ իմ սեփական կետից եմ սկսում, Արցախը հանձնվել է այն օրը, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասկա, ինչ պետք է անել բանակցությունը, Արցախը հանձնվել է այն օրը, երբ որ Նիկոլ Արցախում ասել է Արցախ Հայաստանը եւ վերջ, Արցախը հանձնվել է այն օրը, երբ որ 2022-ի ապրիլին Նիկոլը պարլամենտում հայտարարել որ նշաձողը պետք է իջեցնել, Արցախը հանձնվել է այն օրը, երբ որ ինքը Պրագայում, Բրյուսելում, Ռեյկյավիկում, Մոսկվայում, Երևանում հայտարարեց եւ Գրանադայում հայտարարեց որ Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Հիմա ինչ եք ուզում, հիմա ուզում եք մարկաս, ինչ հայկական խաչմերուկի դարձավ խաղաղության խաչմերուկ։ Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, ես ոնց բացատրեմ, այս պարտված իշխանությամբ, այս իզմեր չունեցող իշխանությամբ, այս ազգային նկարագիր չունեցող թրքը հապատակ իշխանությունից ոչ մի լավ բան մի սպասեք, սրանք Արցախ հանձնող իշխանություն են, սրանք են իշխանությունն են, որոնք հանգիստ ուղիղ եթերում Նիկոլի շուրթերով
Ընդամենը խոսել են, ասել են մենք չենք խառնվելու, երբ որ իրանց քույրերին ու եղբայրներին Արցախում մորթելու սայղել թուրքը, վեր, իսկ Արցախցին կռիվ ա տվել, հեշտ ա կռիվ տվել, դժվար ա կռիվ տվել, մինչև 10 ամիս մարդիկ եղել են, 10 ամիս բլոկադայի մեջ սոված, բայց մարդիկ չեն կզացել թուրքի տակ, ինչ եք ուզում, ասիք սրանց նպատակը, որ արցախցիները գնան Ադրբեջանի տակ ապրեն, արցախցիք հայտարարել են, որ չեն ուզում, հետո մենք իրավունք չունենք արցախցիքի տեղը որոշենք, ուստեղ Երևանում կանենք հակասկապած գնահատական տակ, սա ճիշտ է, սա սխալ է։ Իսկ մենք ռուսներին հարցեր այնուամենայնիվ չունենք։ Մենք ունենք, Նիկոլը չունի, մենք ունենք, դուք ունենք, բոլորս ունենք։ Օրինակ Վլադիմիր Պուտինը հիմա սկսել է խոսել, թե նախկին տասնամյակներին ինչ էր բանակցում եւ այլը, բայց վերջին տարիներին մենք տեսել ենք, թե նաեւ իրենք ինչ էին մեզ առաջարկում։ Տեսեք, համանախագահ երկրները մեր կառավարման 10 տարիներին Սերս Սարգսյան, Էդվարդ Ալբանդյան տանդեմի արդյունավետ աշխատանքի արդյունքում մենք ասել ենք մի բացակետի, որտեղ նույն Պուտինի շուտերով առաջարկվում էր հարակալեով, որը պետք է ունենար պարտադիր իրավական ուժ, որոշել Արցախի կարգավիճակը, եւ նույն Պուտինն էր ասում, որ հանրաքվեի արդյունքները նույնիսկ առաջիկա 20 տարում եթե իրականացվեին, պարզ է, որ Արցախի անկախության էին հասնելու։ Այդ կապիտուլյանտը, ոսկե Փաշինյանի մասին է, 20 թվականի հունվարին Կապանում ասուլիսի ժամանակ կարծեմ դուք էլ էիք անտեղ, ասեց, երբ ուզեմ Սերս Սարգսյանի բանակցային կետին կվերադառնամ։ Դեր Պուտինը ասեց, որ Սերս Սարգսյանի բանակցային կետը հարակվեով Արցախի անկախության հասնում է։ Դե ես հիմա իրան չելենջեմ անում, դե գնա հասի։ Բայց չես ասել հրաժարական դու գնա, վերջ։ Ես ուզում եմ սրանով կոչ անեմ նաև իր թիմակիցներին։ Տղեք, եթե ձեր մեջ այսքան գոնե պետականություն, հայնասիրություն կա, այդ մարդուն համոզեք, որ գնա, այդ մարդը աղետ է։ Չգնաց, ոնց որ Ալիևը քայլում է Ստեփանակերտում, Աստված չանի կարողա ոնց որ ուրիշ տեղ էլ քայլի, եթե այս մարդը մնաց։